դուք տեսաք մի կարևոր իրողություն, երբ եւ դատավորը, եւ դատախազները ինչ որ պահից շատ գրգռված վիճակում փորձեցին ընդհատել իմ ելույթը ընդ որում բազմիցս։ Մի քանի փորձեր արեցին, իհարկե ես այսպեսի մարտերում հին կրված մարդ եմ եւ լրացնել այդպես էլ չկարողացան եւ ես իմ խոսքը միջի վերջ ասացի, բայց իհարկե նրանք ամեն ինչ արեցին, որ այդ ելույթը բաժանվի մի քանի մասերի եւ չդառնա մի ամբողջություն, հետեւաբար ես այդ ելույթը կհրապարակեմ մամուլում, որովհետեւ կուզեի, որ նաեւ մեր հանրությունը ծանոթանա իմ ելույթին որպես ամբողջությանը, այն ելույթին, որը այսքան ջղաձգումներ առաջացրեց դալիճում։ Սա մեկ, երկրորդը, ես իմ ելույթում շատ հստակ մի քանի շեշտադրումներ արեցի, որոնցից ամենակարևորը հետևյալն է, որ տեսեք, 6 տարի անցել, 6 տարի անցել է, Փաշինյանի հետ միասին մենք հայազգային կոնգրես խմբակցության մեջ բազմաթիվ ելույթներ ենք ունեցել, այդ ասացի, այդ հարցապնդումն ենք արել համատարած եւ համակարգված կոռուպցիայի մասին, բազմամիլիարդ դոլարների մասին ենք խոսացել, հավաստի տեղեկություններ հայտնել, այդ տվել անուններ բազմաթիվ, այդ գործերից եւ ոչ մեկը այսօր ոչ մի հանգրվանի չի հասել։ Այսինքն կալանքի տակ է Արմեն Աշոտյան, մի մարդ, որը ի տարբերություն իրական թալանչիների ավելի շատ զբաղված էր քաղաքական գործունեությամբ եւ աչքի էր ընկնում հենց դրանով, որ նա շատ խիստ քննադատում էր իշխանություններին։ Հիմա մենք, ես շեշտեցի դա մեր ելույթում, որ մենք անհաշտ հակառակորդներ ենք քաղաքական առումով, բայց չի նշանակում, որ մենք թույլ կտանք վիշապ սպանողին դառնալ վիշապ։ Իսկեն մենք չպետք է թույլ տանք, որ էլեմենտար նորմերը խախտվեն։ Ես ասեմ, Եվրոպայի խորհրդում շատ պարզ եւ եվրոպական դատարանում շատ պարզ այս գործը պայթելու է, շատ պարզ ձևով, որովհետեւ ակնհայտ է, ես բերեցի նաեւ ԵԽԽՎ-ում ընդունված 1900 համարով բանաձևի չափանիշները քաղբանտարկյալի սահմանման մասին, եւ այս գործը շատ հստակ անցնում է այդ չափանիշներից մեկի ներքո, եւ Աշոտ Արմեն Աշոտյանը միանշանակ քաղբանտարկյալ։ Պան Զուրաբյան, դուք ասում եք, չենք թույլ տա վիշապ սպանողը դառնա վիշապ, բայց սա առաջին գործը չէ, 2018-ից ի վեր մենք պարբերաբար ականատես ենք լինում ոչ իրավաչափ, ոչ իրավական հիմքերով, ինչպես նաև ահազանգում են հենց մասնագիտական շրջանակները բազմաթիվ դատական գործընթացների։ Արդյոք այդ վիշապը արդեն վիշապ չի դարձել, վիշապ սպանողը ձեր նշած։ Դե գիտեք ինչ, առաջին շրջանում մենք տեսնելով բոլոր թերությունները, բոլոր խնդիրները, այնուամենայնիվ մտածում ենք, թե հա, կարող են ինչ-որ էպիզոդներ լինեն, կարող են ինչ-որ առանձին դրվագներ լինեն, դա դեռ չէր դրսևորվում իրեն որպես համակարգային երևույթ, բայց երբ որ նոյեմբերի 23-ին հավաքվեց ԿՊ-ի գրասենյակում նրանց ժողովը եւ իրենք որոշեցին ամենևրեք անդիմադիր գործադիր իշխանություններից մարդկանցից իշխանությունը խլել, եվ հետո սկսեցին այդ ամեն ինչի իրականացումը, մենք հասկացանք, որ ասենք այն Մամիկոն Ասլանյանի գործն էլ դա պատահականություն չէր, դա իրականում արդեն համակարգված գրոհ է ժողովրդավարական ինստիտուտների վրա, եւ մենք արդեն հավաքում ենք մի պատկերի մեջ, տեսնում ենք, որ իրապա համակարգը օգտագործվում է օգտագործում այս իշխանության կողմից ապօրինաբար իրենց իշխանությունը ուժեղացնելու նպատակով, հակառակորդներին լրացնելու, ոչնչացնելու։ Հիմա այդ հարցը տամ, իսկապես բազմաթիվ թալանչիներ, միլիարդներ գողացած, ու անստաց բանտում, ուր են այդ մարդիկ, ու պտի գար Աշոտյանի վրա պտի կոտրեին այս բանը։ Սա ակնհայտ է, ու կոտրեն նաև պարզ է ինչու, որովհետև նա իսկապես շատ խիստ քննադատել է Նիկոլ Փաշինյանը 18 թվից սկսած։
Այսինքն ի՞նչ է Փաշինյանը կոռուպցիայի հարցալուծում, թե Աշոտյանին լրացնելու հարց, թե հակառակորդներին լրացնելու հարց։ Այս հարցի պատասխանը պետք է որոշակյացնել։ Դա պարոն Զուրաբյան, այս ամեն ինչից դուրս գալու ելքը ո՞րն է, կամ տպավորությունը, որ 2018-ից այս կողմ բոլոր հարցերի պատասխանները բանալիներով հանդերձ Նիկոլ Փաշինյանի ձեռքում է, եւ որևէ բան ընդդիմությունը եւ մնացածը չեն կարողանել նույն ընտրություններում, եթե այնպես է ստացվում, որ ԿՊ-ն չի հաղթում, իրենք գտնում են այդ մեծակները, ինչպես անել, որ իրենց թիմակիցը օրինակ դառնա քաղաքապետ եւ վերցնեն քաղաքային իշխանությունը։ Դա արդեն հասարակությունից է կախված, Նիկոլ Փաշինյանը սկսել է անցնել կարմիր գծերը ժողովրդավարական նորմերի դեմ, շատ ուրիշ դրսևորումներ կան, ատելության խոսքը հիմա փորձում են օգտագործել այդ ինստիտուտը, այդ օրինադրությունը դիմախոսներին լրացնելու նպատակով, այսինքն նա սկսել է անցնել կարմիր գծերը եւ արդեն ժողովրդից է, հանրությունից է կախված, հանրությունը թույլ կտա այդ կարմիր գծերը անցնել իշխանությանը, թե թույլ չի տա։ Սա ընդամենը մի դրվագ է, ես չեմ կարծում, որ այս մի դրվագով, ասենք, ժողովրդավարությունը կփրկենք կամ ժողովրդավարությունը կփլուզվի, ոչ, չչափազանցնենք այս մի դրվագի նշանակությունը, բայց կամաց-կամաց պետք է ավելի զգոն լինենք, պահանջենք, որ ժողովրդավարական նորմերը պահպանվեն։ Սա է բանը, հանրությունը հանդուրժում է, թե չի հանդուրժում, իրենք ինչ են անում, իրենք կուտակված այդ բանը, կուտակված այդ ատելությունը 27-27 հոկտեմբերյան ռեժիմի նկատմամբ, հայկական, քաղաքական, փորձում են դա շահարկել արդեն ոչ թե կոնկրետ հանցագործությունների համար մեղավորներին պատժելու, այլ իրենց իշխանությունը հավերժացնելու նպատակով, այսա արդեն անթույլատրելի է։ Ընդ որում ասում եմ, ոչ մի լուրջ հանցագործության համար ոչ մեկին չեմ պատժել։ Պարոն Զորաբյան, նշում եք, որ ժողովրդական նորմերի խախտումներ են տեղի ունենում, տարբեր դրվագներ են լինում, ինչու միջազգային տարբեր կառույցներ, այդ թվում Հայաստանում գործող կամ միջազգային տարբեր դերակատարներ ոչ միայն չեն դատապարտում տեղի ունեցող, այլև նույնիսկ գովեստով են խոսում Հայաստանի ժողովրդավարական առաջընթացի մասին։ Ես ուզում եմ նշել եւ ԱՄՆ դեսպանի խոսքը, որ նոր նշանակված ժամանակ Հայաստանը համարում է ժողովրդավարության կետ, հետո մի քանի ամիս անց արդեն տեսավ, որ սա փարոս է դարձել ժողովրդավարության, ուզում եմ նշել ԵՄ դեսպանի լռությունը եւ նախկին եւ այս պահին ներկա, այսինքն ինչու են լռում, ինչն է խոչընդոտում խոսել, եթե նրանք առաջ չէին դադարում խոսել։ Գիտեք, նորից եմ ասում, ես էլ ասեցի, չէ՞, որ մեր գնահատականները, որ ընդհանուր առմամբ մենք դեմոկրատական պրոցեսի նկատմամբ համակարգված ջանքեր կամ վտանգներ չենք տեսել, այդ համակարգվածությունը բացահայտեց իրեն այդ նոյեմբերի 23-ի որոշումից հետո, երբ որ ակնհայտ է, որ այս մարդիկ միջև հիմա իրենց գլխավոր հաղթատուկը ինչ է եղել, ասել են, որ ընտրություններում ոչ մի ձայն չի կեղծվում, ով որ շահում է ընտրություններում, նայել, եւ մենք պատրաստ ենք հանդուրժել ընդդիմադիր ուժերի իշխանավարումը, բանուն տարբեր տեղական ինքնակառավարման մարմիններում, հիմա պարզվում ոչ, ոչ, էլ պատրաստ չեն, էլ պատրաստ չեն։ Հիմա դու կարող եք ասել, ինչու է այդպես եղել, դա միգուցե կապված է նրա հետ, որ նրանք կորցնում են իրենց ժողովրդականությունը, որովհետև շատ հեշտ է լինել ժողովրդավար եւ հարգել ժողովրդավարությունը, չկեղծել ընտրությունները, երբ որ գիտես, որ ժողովուրդը քո օգտին է քվարկում։ Իրական փորձը, փորձությունը գալիս է այն ժամանակ, թեստը, իրական թեստը գալիս է այն ժամանակ, քո ժողովրդավարական լինելու, երբ որ դու հայտնում ես մի իրավիճակում, որ այլևս ժողովրդականություն չես վայելում, եւ այդ ժամանակ դու միևնույն է ցուցաբերում ես ժողովրդավարական մոտեցումներ։ Նիկոլ Փաշինյանը հիմա հայտնվել է մի վիճակում, որ ինքը այլ ժողովրդականություն չի վայելում, Երևանի վերջին ընտրությունները դրա համար ամենապերճախոս վկայությունն են, 9% բնակչությունը ընդամենը քվարկեց բանի համար, Նիկոլ Փաշինյանի համար։ Հիմա իրանք փորձում են, եւ այստեղ է, որ գալիս է վտանգը ավտորիտարիզմի գնալու, որովհետեւ իրենք տեսնում են, որ ժողովրդականությունը կորցնում են, փորձում են դա
խորցում են դա փոխարինել կամ փոխհատուցել ռեպրեսիվ ճնշումներով պետական ապարատի վրա ավելի խիստ հսկողություն իրագործելով եւ այլն եւ այլն։ Դե դա էլ կարող է դա դրսեւորվել։ Եթե մի թիմակիցների, որոնք այսօր ընդգրկվել են շարքում եւ ակտիվորեն մասնակցում են այս իշխանությունների կամարի։ Բայց ամեն ինչ էլ ասել ենք էլի, այդ առնետավազքի մասին էլ ասել Տեր Պետրոսյանը ժամանակին եւ երբեք որևէ կերպ մենք չենք թաքցնում մեր վերաբերմունքը նրանց նկատմամբ, դա շատ անսկզբունքային մարդիկ են, որոնք իրականում պարզվեց, որ ոչ թե նպատակ են դրել պայքարելու ժողովրդավարության համար, ոչ թե նպատակ են դրել արդարությունը վերականգնելու երկրում, այլ ընդամենը ինչ-որ պաշտոններ ստանալու։ Շնորհակալություն։